Խաղաղություն սիրելի ժողովուրդ, Աստված շնորհ ձեզի, ես ուզում եմ այսօր խոսել ճշմարիտ և գեղց խոնարհության մասին։ Բոլորս գիտենք, որ հավատացիներու կյանքի մեջ խոնարհությունը դա երկնային առաքինություն է, ամենացանգալին է սիրելիներ, և Հիսուս գիտենք, որ ինքը ասեց, ինձանից սովորեցեք, որ հեզեմ սրտով և խոնար։ Եվ բոլորս հասկանում ենք, որ առանց խոնարության ոչ մեկս մենք երկնքի թագավորությունը չենք մտնելու սիրելիներ։ Բայց այն և այնպես պետք է մենք հասկանանք, թե ինչ է խոնարությունը, որովհետև կա ինքնակամ խոնարություն և կա խոնարություն, որը տրվում է վերևից սիրելիներ, դա Աստուծո շնորհքն է։ Խոնարությունը սիրելիներ այն տեսակի բան չէ, որ դու այսօր որոշում ես երթալ և սովորել դառնալ ճարտարապետ, և քո որոշումով կարող ես երթալ, սովորել և դառնալ ճարտարապետ։ Խոնարությունը այդպես բան չէ, որ դու որոշում ես խոնար լինել և վաղվանից դու լինում ես խոնար։ Այդ ինքնակամ ջանքը քեզ խոնարհության չի կարող առաջնորդել, որտեղ խոնարհությունը սիրելիներ դա երկնային առաքինություն է, որ շնորվում է երկինքից, և դա շնորվում է, ում մենք հիմա կտեսնենք սիրելիներ։ Եվ ուզում եմ, որ մենք կարողանանք այսօր զանազանել ճշմարիտ խոնարհությունը գեղց խոնարհությունից սիրելիներ։ Ճշմարիտ խոնարհությունը սիրելիներ Աստծո բարգևն է, Աստծո շնորհքի ներգործությունն է մարդու սրտի մեջը։ Տեսնում եք, դա բարգև է, դա տրվում է երկնքից սիրելիներ։ Ինչի մեջ է կայանում, դա կայանում է սիրելիներ Քրիստոսին հետևելու մեջ և դրան հնազանդ տվելու մեջ։ Այսինքն Հիսուս ինչ ասեց, ով իրեն կարող հետևել, ինչպես կարելի իրեն հետևել։ Բոլորս գիտենք, որ ասեց, եթե մեկը իր անձը չուրանա, խաչաչարն է, հետևեն չի կարա իրեն աշակերտը լինել։ Հետևաբար ճշմարիտ խոնարհությունը կայանում է Քրիստոսի հետևելու մեջ, իր խոսքին համապատասխան, ոչ թե ինքնագոչ Քրիստոսի հետևորդներ ենք, բայց մենք մերժում ենք մեր անձը ուրանալ և խաչարնել ետևեն երթալ սիրելիներ։ Եվ իրեն հնազանդվելու մեջ կայանում է։ Դա հոգևոր բանականություն է, ինչպես մտային բանականություն կա սիրելիներ, խոնարությունը հոգևոր բանականություն է։ Եվ կա նույնպես ինքնակամ խոնարություն, ինքնագամ խոնարություն, որ դա գեղց խոնարություն է։ Դա ինքնա հրապուրված պարամոլությունից, աշխարից կամ շրջապատից, նույնիսկ հոգևոր հավատացյալ շրջապատից քովեստներ փնտրող երկրային և մարմնավոր հաջողություններու ցկտող հոգին, դա հավիտենականության մասին մոռացող հոգին է սիրելիներ։ Ինքնագամ խոնարությունը փակացած է բազում խորամանկություններից, թեև միգուցե այդ անձը չի գիտակցում այս բոլոր ինչ, որ մենք նշում ենք, այսինքն այդ անձը չի հասկանալով, հավատացյալը ասենք չի հասկանալով ինչ է խոնարությունը, պարզ է, որոշում է, ուզում է խոնար լինել, որովհետև դա ինչպես որ ասելի գովելի առաքինություն է, ցանգալի է հավատացյալներու միջավայրի մեջ, դրա համար ինքնակամ գիտության պակաս ունենալով ինքը սկսում է իր խոնարհության ճանապարհը, բայց դա տեսնում ենք, որ բազմաթիվ խորամանկություններից, ինչի միջոցով մարդկային հպարտությունը խոնարհության միջոցով փորձում է փառք որսալ, գովելի է, չէ՞, երբ որ գովում են, ասում են, որ այս քույրիկը ինչ խոնար է, ինչու համար, որովհետև երևույթին են նայում, մարդիկ միշտ երևույթին նայելով են դատում, և Հիսուս դա ասեց, մարդը երևույթին է նայում,
այն մարդը, որ լուրջ հոգևոր չէ, հաղորդագից չէ եղած Աստծո բնույթին հետ, Աստծո լավ չի ճանաչում, չի կարող բացի իր դատողությունը անել երևույթից լինել։ Եվ դա զարմանալի չէ, բոլորս արդեն ընդհանրապես դատում ենք երևույթից լինել։ Հետևաբար հպարտությունը խոնարհության միջոցով փորձում է պարկ որսալ և ինքը դրանից գիտակից չի լինում, ուշադիր լինենք։ Ինքը չի մտածում, որ ես հպարտ եմ, ուզում եմ գեղձավորության պարկ որսալ խոնարհության միջոցով։ Ինքը ինքնակամ խոնարհության հետևից է գնում և ինքը չանտրադառնալով իր հպարտությունը, որ խոնարհության միջոցով ուզում է պարկ որսալ սիրելիներ։ Հետևաբար արատը հանդես է գալիս արաքինության դիմակով։ Ոչինչ այնքան դեմ չէ Քրիստոսի խոնարհության, կան ինքնագամ խոնարհությունը սիրելիներ, որը մերժելով Քրիստոսի ծառայելու լուծը, Աստծուն ծառայելու գեղձավորության խողի տակ անգիտակցաբար ծառայում է սատանային, անգիտակցաբար, և սատանան ծիծաղում է։ Եթե մենք անդադար քննենք մեր անձերը, մեզ կհայտնվի, որ մեջ ընդարավես ոչ մի խոնարհություն չկա, ոչ մի խոնարհություն չկա մեր ներսիտին։ Ըստ ճշմարիտ խոնարհությունը աստվածաշնչյան վարքն է և մտածելակերպը։ Մեր մտածելակերպը աստվածաշնչյան է, անդադար։ Մեր անձնական մտածելակերպը չունենք, մեր մտածելակերպը Աստծո խոսքն է։ Դժմարիտ խոնարհությունը աստվածային խորհուրդ է սիրելիներ, դա գաղտնիք է, ինչը անհասանելի է մարդկային ձեռքբերումների համար, անհասանելի է մարդկային ձեռքբերումները։ Սկսանք նյութը այդ ասելով, որ դու չէ, որ որոշում ես և չանք ես անում, և դա կարող ես ձեռքբերել սիրելիներ։ Ճշմարիտ խոնարհությունը սիրելիներ բարձրագույն գերիմաստություն է, իսկ մարդնավոր բանականության համար դա թվում է նույնիսկ դաժանություն։ Խոնարհության խորհուրդը Քրիստոս է բացում հավատացյալին, իր հավատարիմ ծառային, ով ծնկների վրա միշտ իր գործքն է ծեծում և իր անձն է անդադար դատապարտում, ողբով և լացով, և իր խոգումը միշտ ու միշտ Աստծո խոսքին հնազանդության վրա է։ Աստվածային խոնարհությունը մնում է միշտ ծածուկ, երևույթով չէ, սիրելիներ, և դա բացադրելի չէ երկրային բարելով։ Դրա համար ճշմարիտ աստվածային խոնարհությունը միայն ու միայն լուրջ հոգևորն է, որ կարող է շոշափել և զանազանել։ Դա ըմբռնելի է միայն հոգևոր բանականության, սիրելիներ, մի չափով առ մնում է նույնպես անըմբռնելի։ Խոնարհությունը ճշմարիտ երկնային կյանք է երկրի վրա։ Բրչին ճանաչելու շնորհը, մարդկանց հանդեպ Աստծո անհամար բարիկները տեսնելու։ Տեսնում եք, մարդը հավատքի մեջ է ապրում և կյանքին մեջ ինչ է պատահում իր կյանքին, զարմանում է, հարց է տալիս, ինչպես կարասա լինի իմ կյանքից մեջ, ինչու այս բոլորը լինում է, կամ ասենք, ասում է, մենք քրիստոնյա ենք, ինչու համար Հայաստանին այսպես բաներ է պատահում, չէ որ մենք քրիստոնյա ենք և այլն։ Այսինքն Աստծո անսահման բարությունը չի կարողանում շոշափել և տեսնել, իսկ ճանաչելու և տեսնելու շնորը սիրելիներ Աստծո անսահման բարիկները տեսնելու, որ Աստված իսկապես ինքը բարիք է անում և չարին, և բարին, և անդադար սիրելիներ, և Քրիստոս դրա մասին խոսեց, ինքնամերժմամբ Քրիստոսի հետևելը և անընդհատ կորստյան
antuti tesaneliuciună, sireliner. Tesnume, zanazanume, incegadarvum. Așhari vara, drang anerevuit nșanernen, sireliner, honarucian. Honare ierpec, iranță, honar ci tesnum. Ierpec. Întagaragă, honară, ceșmarit, irmece, antatar, meț, hăpartuciune tesnum. Evnan pândrume, irmece, miștu mișt. Հպարտության ջյուղերը սիրելիներ։ Ամենասուրբ եւ ամենամաքուր մարդու մեջ նույնպես հպարտության դրսևորումներ կան։ Ամենասուրբ, նույնիսկ արաքյալներուն սիրելիներ։ Ուրեմն ինչքան մեծ խափեություն է, երբ որ մարդը իր անձը տեսնում է խոնար։ Դա խաչալի է։ Ես կասեմ, նույնպես նույնիսկ դիցաղելի է սիրելիներ։ Ինքնագամ խոնարությունը ինքնախափեությամբ իր անձը խափեությամբ սիրելիներ Քրիստոսի խոնարության տեսքն է ընդունում երևույթով Քրիստոսի խոնարության տեսքն է ընդունում ինչպես Սատանան եւ իր գործակալները լուսո հրեշտարեի կերպարանք են ընդունում ինչպես Պողոս Արաքյալն է ասում Աստծո ճշմարտության հանդեպ փափակն ու ծարավը միշտ վկայում է հոգու աղքատության մասին։ Լացի բացակայությունը, լացի եւ ողբի բացակայությունը, գուրց կծեծելու բացակայությունը, սիրելիներ, եւ հոգեվոր վիճակից գոհ լինելը եւ հոգեվոր վիճակից հաճույք ստանալը ի հայտ է բերում սրտի հպարտությունը լացը եւ ողբը սիրելիներ խոնարվել փափակելու ձայնն ու աղոթքն են ինչպես կա մարնավոր երկրային հաճույքներ նույնպես կա հոգևոր հաճույքներ սիրելիներ հոգևոր գեղց հաճույքները պարամոլության արտահայտություններ են որոնք չեն վերացել ապաշխարությամբ Ստեղծում են խոնարության ուրվական։ Այդ ուրվականով է, որ փոխարենում է հոգու ճշմարիտ երկնավոր խոնարությունը սիրելիներ։ Եվ այդ ուրվականը սպաղեցնելով հոգու տաճարը սիրելիներ, փակում է դռները ճշմարիտ խոնարության դիմաց։ Եվ Մարդու հոգու դարճարը դառնում է կրատուն, որովհետև գեղց խոնարությունը կուրք է կանգնած մարդու հոգու դարճարին մեջ սիրելիներ։ Գարձիկի խոնարությունը հպարտության սարսափելի տեսակ է։ Թեպս ինչքան օրինակներ կարամ բերել, այդ ժամանակը կարճ է։ Այս նյութին վրայով, դրա համար անցնում եմ մտքերը մի քիչ արագ, ուրիշ առիթներով մի քիչ արագին օրինակներ առ կարամ տալ, որպեսզի մենք տեսնենք մեր ներսիթին, ինձ այնց է սկսյալ այս բոլորը սիրելիներ. Այն մարդը, որ ինքը գիտակցում է, որ հպարտ է, արի մտածենք, եթե մենք գիտակցում ենք, հպարտ ենք, եւ եթե ուզենանք իսկապես խոնարվել, ինչքան դժվար բան է, մի հատ ամբողջական կյանք է անցնում, եւ այնքան դժվարությամբ մենք միգուցե կամաց-կամաց խոնարվում ենք, էլ ուր մնաց, երբ հպարտությունը մարդուն խոնարություն է տվում, տեսնում եք, ինքնագամ խոնարությունը դա հպարտություն է, Բայց մարդը գիտե, որ ինքը խոնար է, խոնարության հետևից է գնում, խոնարությունն է արտահայտվում իր կյանքի մեջ, հիմա էլ ուր մնաց, եթե տա մտածում է խոնարություն է, եւ չի տեսնում, որ տա կուրք է գայնած իր հոգևոր տաճարի մեջ, հիմա ոնց դրանից կարա մարդ ազատվել, եթե ճշմարիտ մարդը տեսնում է իր հպարտությունը եւ չի կարողանում, ուր մնաց տա, եթե մտածում է, որ տա խոնարություն է սիրելիներ. Աստծո շնորհքից փխած խոնարությունը սիրելիներ անտեսանելի է մարնավորին։ Ինչպես Աստված, որ նա շնորում է,
նույնպես անտեսանելի է։ Այն ծածկված է պարզությամբ, ազատությամբ, անգեղծությամբ և անբռնասպոսությամբ։ Գերց խոնարությունը ինքն իրենն է ներկայացնում։ Գերց խոնարությունը ինքն իրենն է ներկայացնում։ Եվ գերց խոնարությունը սիրում է ներկայացումներ։ Ինքը հաճույք է ստանում, երբ որ դիմացինները իրեն տեսնում են, խոնար է, կամ լսում է, որ ասում են, որ «Օ, վայ, եղբայրը խոնար է»։ Հաճույք է ստանում հոգևոր։ Նրանով, սիրելիներ, նա ինքնը խապվում է և խապում է մարդկանց։ Քրիստոսով խոնարությունը ծածկված է, սիրելիներ, այնպես որ մարդկանցից չի ճանաչվում և ուշադրության չի արժանանում։ Խոնարությամբ առաջնորդվող մարդը ինչքան շատ է հարստանում առաքինություններով և հոգևոր բարգևներով, այնքան ինքն իր աչքին դառնում է ողորմելի ոչնչություն, սիրելիներ։ Դա բնական է, որովհետև մարդը արժեքավորում է իր սեփական բարին, քանի թեր ինքը հաղորդակից չէ եղած աստվածային բարության հետ։ Իսկ երբ ճաշակում է աստվածային բարին, սիրելիներ, այն ժամանակ իր սեփական բարին ամբողջական անարժեք է դառնում, որովհետև դա խառնված է չարությամբ և մեղքով, սեփական բարին մարդուն։ Նայեք, Հոբի օրինակը բերենք, Հոբի օրինակը։ Հոբի մասին Աստված վկայեց, որ ինքը արդար մարդ է, չարիքից հետ քաշվող, իր նմանը չի կա մարդկության մեջ, այսինքն երկրի վրա ապրող մարդկանց մեջ Աստված իրեն յուրահատուկ, ամենաարդարը համարեց։ Բայց երբ որ Հոբը ինքը այդ բոլոր պատուհանները եկան իր կյանքի մեջ, տեսնում ենք զարմանում էր ինքը այդ բոլորը, ինչու կատարվում էր իր կյանքի մեջ։ Եվ ինքը խոսում էր իր արդարության մասին, իր բարիկների մասին խոսում էր, սիրելիներ, և դրանք ճշմարիտ էին, սուտ չէր ասում ինքը, ճշմարիտ էր ասում այդ բոլորը։ Բայց երբ ամբողջական Աստծու հետ հաղորդակից եղավ, աստվածային բարության հետ, աստվածային արդարության և բնույթին հետ կատարյալ հաղորդակից եղավ, Հոբի վիճակը նայեցեք ինչի վերածվեց։ Սա բոլորս շատ գարտացած համար է, Հոբի 42-րդ գլուխ 5-րդ 6-րդ համարներն է, սիրելիներ, կսե, «Ես կումասիտ ականջով լսեր էի, բայց հիմա աչքս կտեսնեք ես. Անոր համար իմ անցս կար համարեմ, հողի ու մոխիրի վրա գզղչամ»։ Տեսնում եք, այդ արդար մարդը, որ ինչ որ իր մասին ասում էր, ճիշտ էր, բայց հենց Աստծո հետ հաղորդակից եղավ կատարյալ Աստծո ներկայության մեջ, ինքը ասեց, որ հողի և մոխիրի վրա գզղչամ, իմ անցս կար համարեմ։ Հետևաբար, երբ որ հաղորդ ենք լինում աստվածային խոնարհության հետ, սիրելիներ, մենք միայն ու միայն մենք ողորմելի ոչնչություն ենք դառնում, մեր անցն ենք արհամարում։ Խոնարհության սկիզբը հոգու աղքատությունն է, մարդը գիտակցե իր հոգու աղքատությունը։ Եվ խոնարհությունը չմոռանանք, որ դա անբաժան է աստվածային ագապե սիրույց, անբաժան է։ Եվ խոնարհին կյանքում ինչ որ դժվարություն ալ գա, նա արժանի է տեսնում իր անցը այդ ցավին ու տարապանքին։ Ինչքան արդ ինքը սրբության մեջ է ապրում, ինչքան արդարությամբ է կայլում, ինչքան ամեղ է ապրում, մեգա դժվարությունը, որ գալիս է, իր անցը արժանի է տեսնում այդ ցավին ու տարապանքին։ Եթե ովևէ մեկը վիրավոր է ճշմարիտ խոնարհին, նա այն վիրավորող մարդուն համարում է արդարության զենք, Աստուծո կողմ է ուղարկված, արդարության զենք, կամ Աստուծո նախա խնամությունը, սիրելիներ։ Խոնարը իր անցը ամբողջովին հանցնում է Աստուծո կամքին, ինչ որ կատարվում է իր կյանքի մեջ, տատեսնում է Աստուծո արդարությունը իր կյանքի մեջ։
Խոնարը ապրում է ոչ թե իր սեփական կյանքով, այլ միայն ու միայն Աստծով սիրելիներ. Հիսուս հիշում է, ասում էր, որ աչքի երևցածով չորակավորենք մարդկանց. Ասում էր, դուք աչքի երևցածով եք որակավորում մարդկանց. Բայց Հիսուս ասեց, որ աչքի երևցածով մի որակավորեք, աչքի երևցածով մի դատեք, բայց դատեք մարդը որակավորեք իր գործերից և պտուղներից, սիրելիներ, եթե հիշում եք. Հիշում եք, սիրելիներ, Դավիդը, երբ Դավիդ թագավոր, երբ Դավիդ թագավոր չէր, սիրելիներ, իր մեծ եղբայրը իր մասին ինչ ասեց, առաջին թագավորած 17-րդ գլուխ 28-րդ համարի մեջ, իր մեծ եղբայրը Դավիդին ասեց, ես գիտեմ քու մեծամտությունը և չարությունը. Հիշում եք, կարծած եք, ասաց Դավիդին իր եղբայրը, երևցածով էր դատում, աչքի երևույթով էր դատում Դավիդին որակավորում, իսկ Աստված ճիշտ հակառակը ասեց Դավիդի մասին. Բայց Աստված Դավիդի մասին վկայեց Սաղմոս 89:20-րդ համարի մեջ, գսե, գտա իմ Դավիդ ծառային, այսին փնտրեց Իսրայելի ժողովրդի մեջ, են գտա իմ Դավիդ ծառային, իմ սրտիս համեմատ սիրտ ունի Դավիդը, սուրբ յուղովս ուզեցի նրան. Աստված այնպես չի նկատում, ինչպես մարդիկ են նկատում. Եղբայրը իրեն Դավիդին մեծամիտ և չար համարեց, իսկ Աստված Դավիդին գտա ասեց իմ ծառայիս, իմ սրտիս համեմատ, իմ յուղովս իրեն ուզեցի. Տեսնում եք, որ գաղտնի է ճշմարիտ խոնարհությունը, անտեսանելի է, միայն հոգևոր բանականության դա շոշափելի է. Մարդիկ երեսին ու երևցածին են նայում, իսկ Աստված մարդու ներսիթին է նայում. Ինչքան մարդիկ երևույթով գույր դատավորներ են, համաձայն եք, և հաճախ, ինչքան հաճախ գեղձավոր մարդահաճներին խոնար են համարում, գեղձավոր մարդահաճներին խոնար են համարում, դրա հակառակ այդ գույր դատավորները, սիրելիներ, իրենց համար հպարտ է թվում մարդկանցից քովասանք ու բարգևներ չակնկալողը, իրենց աչքին դա հպարտ է թվում, և այդ պատճառով ճշմարիտ խոնարը չի գցնում մարդկանց առաջ, և նա է ճշմարիտ Աստծո ծառան, նա սկացել է Աստծո փառքը, ինչը տրվում է միայն խոնարներին, և դա սկում է մարդկային փառքի գարշահոդությունը, և շուր է դալիս դրանից իր աչքերը և իրա հոգու հոտոտելիքը, սիրելիներ, խոնարը հույսը դնում է միայն ու միայն Աստծո վրա, ոչ իր անձին վրա, ոչ այլ ուրիշ մարդկանց վրա իր հույսը, և իր վարվելակերպի մեջ հասարակ է, ուղիղ է, ամուր և վեհ, աշխարհիկ և մարմնավոր մարդիկ դա հպարտություն են համարում. Խոնարհությունը երկրավոր բարիկներին ոչ մի արժեք չի տալիս, ունայն ու բուչ բաների ոչ ուշարտություն է դարձնում, ոչ էլ հայացք են դնում. Ուրեմն հետևաբար իր ունայնության հանդեպ իր սուրբ սառնությունը ունայնության որդիների կողմից համարվում է հպարտություն. Տեսնում եք, ինչքան այսօր մարդիկ խոնարհվում են նյութական արժեքների դիմաց, ինչքան, նույնիսկ ինչքան հավատացյալներ, սիրելիներ, և այն մարդիկ, ում առջև նրանք խոնարհվում են, գովում են նրանց խոնարհությունը. Պիլատոսը, սիրելիներ, վիրավորվեց Հիսուսի լրությունից. Հիշում եք, Պիլատոսին ինչ թվաց Հիսուսի լրությունը, թվաց մեծ հպարտություն. Նույնպես առ Փարիսեցի քահանաներին, քահանայապետներուն, Հիսուսը իրենց աչքին թված ահավոր հպարտ. Պիլատոսին առ Հիսուսի լրությունը թված հպարտություն, ասեց, ինձ չես պատասխանում, ինձ հետ չես խոսում, գիտես, որ ես իշխանություն ունեմ քեզ խաչը հանելու կամ քեզ արձակելու,
Ասեց, ի՞նչ է եբարդ գայնելես, ոնց որ չես խոսում այդպես։ Բայց Հիսուս իր լրությունը բացատրեց աստուգամքի կատարմամբ։ Այսինքն ասեց, որ դու ոչ մի իշխանություն չունես վրա, բացի իմ վրա, բացի դրանից, որ քեզի վերևից է տրվել։ Այսին աստուգամքի կատարումն էր դա։ Բայց Պիլատոսը իր հպարտության պատճառով ունակ չէր տեսնելու, հասկանալու իր առջև կանգնած ամենակատարյալ խոնարհությունը. Մարդացած Աստված, Աստված մարդացած, առջևը գայնած, և իրա ինքը տեսնում է, որ իշխանություն օրենք խաչը անելու կամ ազատ արձակելու։ Խոնարհությունը սիրելիներ Աստվածաշնչյան պատկամ է, դա Քրիստոսի խորհրդավոր ուժն է։ Աստված խոնարհությամբ սկեստավորված հայտնվեց մարդկանց։ Աստված որդնեց էր բոլորին, աղոթենք։